Մայիս ամսվա 20-րդ օրը բացած բացենյակն իր դռները եւ եթերից ասում է բարի լուսաբաց ու թող այսօրն իր հետ միայն բարին բերի սա Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բացենյակ հաղորդումն է։ Առավոտը բացված է նաեւ մեր եթերում։ Բարի առավոտ։ Բարի առավոտ եւ երբեք չհավատակ ուրբաթ օրվա կանխագուշակումներին, վատ առնող, ասում ուրբաթ օրը մի քիչ ձախողակոր է, շատերը հենց սիրում են ուրբաթ օրը նրա համար, որ այդ օր աշխատանքային կարծես շաբաթը ավարտվում է, չէ, շաբաթը շատերի համար արդեն ոչ աշխատանքային օր է եւ մաղթում են, որ կարողանանք հենց այսօր էլ գնալով աշխատանքի կարողանանք լիցքաթափել այս երկու օրը։ Եվ այսօր մեր ամբողջ թեման վերաբերում է գեղանկարչությանը, այո, շատերը ապրում են պարզապես կյանք, հանցում են նրանց, ապրում են ոչինչ չնկատելով, որ իսկան մարդիկ, ովքեր շատ ուշադիր են իրեն շրջակա պատկերների, հասարակության ամեն ինչ նկատմամբ եւ այդ ամենը փոխանցում են թղթին, ոմանք գրչի տեսքով, ոմանք վրցի տեսքով, եւ փառք աստծո եղել են գեղանկարիչներ, նկարիչներ, ովքեր հետաքրքիր ժառանգություն են, մշակութային ժառանգություն են թողել մարդկության, հասարակությանը։ Գեղանկարչության այլ անվանումն է երկնագիր, հայերեն տարբերակն է, կերպարվեստի տեսակ է։ Գեղանկարչությունը մարդկային աշխատանքի զարգացման զարգացած ձևերից մեկն է եւ առարակայական գեղարվեստական արժեքների ստեղծման ոլորտ։ Ինչպես եւ արվեստի մյուս տեսակները, գեղանկարչությունը ճանաչողական եւ գաղափարական խնդիրներ է իրագործում, ստեղծում է մարդու բնության առարկաների պատմական եւ հասարակական երևույթների գեղարվեստական պատկերներ։ Գեղանկարչության բազմաթիվ ստեղծագործություններ ունեն փաստա ինֆորմացիոն արժեք, գեղանկարչությունը առաջացել է դեռևս ուշ քարի դարում, պահպանվել են ժայռապատկերներ, Ֆոն դե Գոմ քարայրը Ֆրանսիայում, Ալտամիրը հյուսային Իսպանիայում, որոնք կատարված են հողանկարներով։ Գեղանկարչությունը մեծ վելք է ապել վերածննդի դարաշրջանում։ Եվ գեղանկարչությունը բնականաբար ունի իր ճյուղերը, ժանրերը եւ իհարկե դրանք շատ են, բայց մենք առանձնացրել ենք հիմնական այն ժանրերը, որոնք հայտնի են որպես գեղանկարչության ժանր նաեւ մեր երկրի սահմաններում։ Առաջինը դա դիմանկարչությունն է, բառն ինքը հուշում է, որ խոսքը գնում է մարդու դիմագծերին կամ հենց մարդու դեմքը նկարելու, պատկերելու մասին։ Դիմանկարչությունը դա դեմքի եւ դեմքի բոլոր շարժումները, միմիկաները վերցնելով վրցնի տակ հենց այս ժանրն է իրենից ներկայացնում։ Այն չունի սահմաններ եւ հաճախ անցնում է բոլոր ժանրերի սահմանները, որովհետեւ այն ճյուղն է հանդիսանում գեղանկարչության, որն ի սկզբանե առանց սահմանների է, այսինքն կարող է լինել նաեւ պատմական մոտեցում ունեցող կամ էլ գուցե նաեւ բնանկարչությանը հարեր։ Հիմա մնացած ճյուղերի մասին նախընտրեմ Էդգար։ Հաջորդը բնանկարչությունը, բնանկարի պատկերման առարկան նախաստեղ կամ մարդու կողմից որոշակիորեն փոփոխված բնությունն է, գոյություն է ունեցել հին դարերում, միջնադարում այն մի քիչ հետնահանջ է ապրել եւ իհարկե վերածնդի դարաշրջանում շատ ավելի զարգացում է ապրել եւ աստիճանաբար դառնալով գեղանկարչության հիմնական ժանրերից մեկը։ Իսկ հա պատմական գեղանկարչությունը զարգացում ապրեց վերածնդի դարաշրջանում բարեկամներ սկզբում, մի այն ոչ միայն ներկայացնում պատմական իրադարձությունները պատմական դեմքերին, հերոսներին, հետագայում նաեւ այն փորձում է արվեստի այս ճյուղով ներկայացնել աստվածաշունչը եւ աստվածաշնչյան թեմաները վերցնել կտավ ների տակ, որոնք վերաբերում էին առանձին ժողովրդի կամ մարդկության պատմություններին։ Հաջորդը նատյուրմորտն է, նատյուրմորտ նշանակում է մեռած բնություն, այսինքն բնական պատկերները, ինչ որ առարկան, օրինակ սա նատյուրմորտ կարող է դառնալ, ինչ որ առարկան, այո, անկենթան առարկա, որ նկարում են սկիզբի առ 15-ից 16-րդ դարերում, սակայն որպես առանձին արդեն ժանր ձևավորվել է միայն 17-րդ դարում հոլանդացի եւ ֆլամինդացի գեղանկարիչների շնորհիվ։ Ահա, այսպես ժանրերը շատ են բարեկամներ, բայց մենք այս պայն առաջարկում ենք երաժշտությունը, երաժշտությունը հաճախ օգնում է նկարչին ավելի գեղեցիկ եւ ավելի ներքին խորը նկար ստանալու համար, իսկ այս պայն առաջարկում ենք երաժշտությունը ավելի բարձր տրամադրություն եւ լավ զգացողություններ ստանալու համար։ Եվ դեպի շատ նկարիչներ հենց իրենց ստեղծագործության ժամանակ միացնում են իրենց հաճելի երաժշտությունը եւ այն օգնում է շատ ավելի հետաքրքիր պատկերներ ստանալ։ Այո։ Շարունակում ենք գեղանկարչության թեման եւ ուզում ենք տեղեկացնել, որ այն ունի հայերենում իր հոմանիշները եւ նաեւ կոչվում է գունանկար, գունանկարչություն, գունագրություն, կենթանագիր, կենթանագրություն, երկնագիր։ Երկնագիրը իհարկե հայերենում ամենահնուց եկած տերմիններից մեկն է, որ ժամանակին մի որոշ ժամանակ կորցրել է իր նշանակությունը, գործածությունը, բայց հետո էլի գտել է իր արդիական տեղը
հայկական բարանում հնում կիրառվել է կենթանագիրը եւ երկնագիրը, որոնք վկայված են դեռևս վաղ միջնադարից։ Երկնագիրը մեր լեզվի պատմական զարգացման ինչ-որ փուլում դուրս է մնացել, բայց հետո արդեն Մանուկաբեղյանը, Դրեկ Դեմիրճյան արդեն իրենց ստեղծագործությունն նորից ներ են քաշել հայկական արդի բարարան։ Հայկական գեղանկարչության սկզբնավորումը բարեկամներ շատ հին է եւ օրգանական, անօրգանական երկանյութարի առատությունն ու հարուստ գունաշարը ստիպում է եւ նաեւ ներկայացնում է հենց մեր երկիրը գեղանկարչության զարգացման հետագա փուլերով հանդերձ։ Ու դերևս նպաստում է հենց գույների ոճով տարբեր վրձնախաղերով ներկայանալ միջազգային հանրությանը, ներկայանալ ամբողջ աշխարհին։ Հայաստան դեռևս անտիկ ժամանակաշրջանից եղել է բազմատեսակ ներկայանյութեր ու ներկեր արտահանող երկիր, իսկ արդեն միջնադարում Հայաստանը հայտնի էր որպես ներք արտահանող լավագույն և ամենահարուստ պետությունը։ Եվ դա էլ հիմք էր հանդիսանում, որ տարից տարի գեղանկարչությունը մեր երկրի սահմաններում զարգանում էր։ Եվ արդեն մեր գեղանկարիչները ևս ներկայանում էին միջազգային հանրությանը, ներկայանում էին ամբողջ աշխարհին, որովհետև մեր իրենց գունային հատուկ խաղով ու հատուկ մոտեցումներով նաև։ Եվ սա էր պատճառը, որ հետզհետե մեր երկրում զարգացավ հենց գեղանկարչությունն իր բոլոր ճյուղերով, հերթին, իր բոլոր ճյուղերով նաև։ Եվ այս դեպքում կարելի է ենթադրել, որ նաև համաշխարհային միջազգությունները նկարչության բնագավառում գուցե օգտվել են հենց հայկական գունանյութերից։ Այո, բնականաբար, որովհետև դեռևս անտիկ ժամանակաշրջանում միջնադարում էլ Հայաստանը հենց արտահանող երկիր է փաստորեն եղել եւ ներապես, ինչպես համատականներ տարել են աշխարհահռչակ գեղանկարիչները, այս երկրի պես ներկայացնող գունաներք դեռևս մրցակից չի ունեցել հենց Հայաստանը։ Երկիրը գիտես ինչ նրան այդ ջան մտածում ասեմ, իսկապես շատ հաճախ մտածում են այն երկրներն են հարուստ, ովքեր բնական պաշարներ ունեն, բայց օրինակ Ճապոնիան իր փորձով ցույց տվեց, որ խելքը շատ ավելի կարող է օգտակարվել եւ բնական պաշար իրենց համար հանդիսացավ։ Նաեւ Հայաստանը տեսնում ենք քարից մարդիկ գույն են ստացել, այսինքն այսօր շատ հաճախ հայերին անվանում են քարից հաց քամող ժողովուրդ, չէ՞։ Այսինքն շատ հաճախ գուցե պետք չէ ունենալ ինչ-որ բնական պաճառներ, պաշարներ եւ մենք կարող ենք շատ բաներ արտահանել եւ ունենալ մեր մտա ուժի շնորհիվ կարող ենք շատ բաներ արտահանել եւ դառնալ հարուստ երկիր։ Գեղանկարչությունը որպես արվեստի մասնագիտացված բնագավառ Հայաստանում մեզ դեռ հայտնի է ուրարտական ժամանակաշրջանից։ Երևանի խճանկար, որ նկար այստեղ եղել է, այստեղ կիրառված զարդանախշային մոտիվների, խոերի, ցլիկների, կենացարերի, արմավազարդերի եւ այլն հետ հանդիպում են կենթանի դիտված կրոնական որսորդական աշխատանքային պատկերներ։ Գեղանկարչության պահպանված լավագույն օրինակն է Գառնիի բաղնիքի խճանկար հատակը, երրորդ դարի, որտեղ օգտագործվել են տեղական գունախճերը։ Եվ արգելի բարեկամներ, արդեն Հայաստանում ֆյոդալիզմի հաստատումն ու քրիստոնեության պաշտպանմունքը նոր ճյուղ բերեց գեղանկարչության մեջ եւ սկսեց զարգանալ նաեւ։ Դեռ հաղորդման սկզբում խոսեցինք, որ միջնադարում Հայաստանում սկսեց զարգանալ հենց գեղանկարչության այն ճյուղը, պատմական գեղանկարչությունը մասնավորապես, որը նաեւ որի պատվիրատուն հանդիսանում էր եկեղեցին, եւ եկեղեցին սկսեց արդեն պատվիրել նկարներ, գեղանկարներ, որոնք եւ տեղ էին գտնվում Հայաստան անի հնագույն եկեղեցիներում։ Եվ մինչև 12-րդ դարը հայկական միջնադարյան գեղանկարչության ոճերի ու կատարողական եղանակների բազմազանությամբ խոշոր նվաճումներ արձանագրվեցին, եւ սա հենց զարգացման դարաշրջանը համարվեց մեր երկրի համար։ Այս բաժնում այսքանն էր, եւ չգիտենք ինչքանով կոգնի գեղանկարչի աչքը վարձարդարման դեպքում, բայց ամեն դեպքում էլի այդտեղ ինչ որ նկարչական, այո, նկարչական էլի ճիղ պահանջում է։ Սիրելի հեռուստատողներ, շատ մարդկանց մենք տեսնում ենք իրենց նեղ մասնագիտական հարցերում առաջ գնացած, լուրջ պատմական դեմքեր, եւ երբեք նրանց մասին պատկերացում չեն կարող կազմել, որ նրանք կարող են ունենալ նաեւ նկարչական ձիրք։ Օրինակով կարող եք պատկերացնել, որ Ադոլֆ Հիտլերը նման բարդ անձնավորություն, հոգեկան անգամ ինչ որ շեղված կունեցող, նման շատ խիստ լիդեր, առաջնորդ, եւ նա կարող է նաեւ մի նուրբ արվեստի հետ շփվել, որն է նկարչությունը։ Բայց այդպես լինում է, իհարկե նաև տարբեր ոլորտներ, օրինակ Բրոնսկամարտիկը, չէ՞, օրինակ Վազգեն Բադալյանը, չեն կարող պատկերացնել, որ նկարում է, բայց այն նույնպես նկարել է, ունի հրաշալի կտավներ։ Նաև շատերը գիտեն Սերժ Թանկյանին որպես ռոք երաժիշտ, հայտի համաշխարհային System of Down ռոք խմբի մենակատար Սերժ Թանկյան նույնպես ունի
նկարչական ձիրք եւ նա 2014-ից 15 թվականներին կազմակերպել է զինաթափվելու ժամանակը ցուցահանդեսը Angler of Disarming Time իր յուրօրինակ արվեստի գործերի ինտերակտիվ արտ ցուցահանդեսի շարքը։ Հայգելի բարեկամներ, առասպելներ կան նաև հայ գեղանկարիչների մասին, գուցե սա առասպել է, գուցե հեքիաթը, բայց պատմության մեջ հատուկ տեղ ունի եւ դարեդար այն փոխանցվել է։ Ասում են, որ հայկական հին զրույցը հետեւյալն է պատմում, որ հայոց թագավորը լսում է, որ Ալեքսանդր Մակեդոնացին պարսկական արշավանքից հետո վերադառնալիս մտադիր է անցնել անպայման Հայաստանով, որոշում է, որ արագ սկետի վրա կամուրջ կառուցի։ Եվ Մակեդոնացին ուղիղ այս կամուրջի միջոցով կարող էր մտնել հենց ջուղա, հենց այդպես էլ եղավ բարեկամներ։ Ալեքսանդր Մակեդոնացին նոր կառուցված կամրջով մտնում է ջուղա, հայոց թագավորը մեծ հանդեսով դիմավորում է նրան եւ ճոխ խնջույք տալիս հենց Մակեդոնացու պատվին եւ Մակեդոնացին կայսր բաժակ է բարձրացնում խմում Հայաստանի համար, խմում հայկական լեռների կենացը եւ ասում, որ կարծես թե այն կտավով ներկված լինի եւ գունաներկով ներկված լինի եւ այն կտավ լինի։ Հայաստանի կենացը խմելով ցանկությունը հայտնում վայելել նաեւ գովաբանած գինին, խաղողը ու ծիրանը, որը մինչ այդ նա հանդիպել էր միայն նկարներում հայկական։ Եվ հայոց թագավորը հրամայում է սեղանին դնել միս կուտեղ լիքը խաղող, ծիրան եւ բնականաբար ուրիշ հայկական ծագման մթերքներ։ Մշկեր ներողություն, սպասավորներն ամչապես կատարում են թագավորի հրամանը, Մակեդոնացին մեկնում է ձեռքը, որ վերցնի պտուղները, բայց պարզվում է, որ սրանք լոկ նկարներ են։ Այսինքն նա դարձյալ այնքան մոտ է այդ արվեստին, որ չէլ կարող պատկերացնել, որ դա նկար է ընդամենը։ Բայց իհարկե հետո, երբ որ արդեն գալիս է համապատասխան սեզոնը, հայոց թագավորը մի լիքը սկուտեղ կայսերին հասցնում է հենց այս հայկական ծագման մթերքից, մրգերից ներողություն ծիրան, դեղց ու խաղող։ Այ այդքան պատկերավոր են նկարում հայ գեղանկարիչները։ Չեմ հիշում Պիկասոն էր թե ով, երբ որ գնում է սրճարան եւ նա չի ունենում վճարելու համար իր կերածը, իր սնունդի համար չի կարողանում վճարել եւ այդ ապսեի վրա այնքան բնական է նկարում, որ հետո մածով ուզում է վերցնել, տեսնում է, որ նկարած է, բայց իհարկե դա իրենից շատ ավելի թանկ արժեք ներկասում, քան կարող էր նա վճարը վերցնել ստանալ։ Բնականաբար։ Եվ հարգելի բարեկամներ, այս պահին առաջարկենք տեսանյութ, որից անմիջապես հետո կշարունակենք մեր թեման եւ իսկ դուք այդ ընթացքում կարող եք լցնել ձեր մեկավացուրջը, եթե դեռ չեք ըմպել։ Ողջույն։ Ասում են Դալին փոքրինչ խենթ էր։ Նա տարապում էր պարանոյիդ սինդրոմով, բայց առանց այս ամենի Դալին չէր լինի նկարիչ Դալին։ Մտքերը, որոնք այցի էին գալիս, հավաքվում էին նկարչի գլխում նրա նկարելու ժամանակ, միշտ էլ անսովոր եւ տարօրինակ են եղել։ Իզուր չէ, որ նա ինքն էլ տարված էր հոգեվերլուծությամբ։ Եվ այս ամենի վառ ապացույցն են նրան նկարները, դրանցից թերևս ամենահայտնի հիշողության կայունությունը նկարի ի հայտ գալու պատմությունը, ինչպես նաև այդ նկարում թաքնված եւ ոչ բոլորին տեսանելի գաղտնիքները։ 1929 թվականի օգոստոսի սկզբներին երիտասարդ Դալին ծանոթանում է իր ապագա կնոջ եւ մուսայի Գալայի հետ։ Նրանց միությունն էլ դառնում է իսկական գրավական հաջողության նկարչի համար։ Հետագայում էլ Գալան մեծ ազդեցություն է ունենում նկարչի բոլոր ստեղծագործությունների վրա, այդ թվում նաեւ հենց հիշողության կայունությունը կտավի վրա։ Առաջինը, որ աչքի է ընկնում նկարում, դա փափուկ ոչ գծային ժամերն են, որոնք խորհրդանշում են ժամանակի ոչ գծային սուբյեկտիվ լինելը։ Ժամանակն էլ անփոփոխ, անկայուն եւ ինքնաբուխ ձևով լցնում եւ զբաղեցնում է տարածությունը։ Նկարում պատկերված են այսպիսի 3 ժամեր, որոնք խորհրդանշում են ներկան, անցյալը եւ ապագան։ Ֆիզիկոս Պրիգոժինի այն հարցին, թե Դալին արդյոք մտածում էր այս ժամերը նկարելու ժամանակ Էյնշտեյնի մասին, ի նկատի ունենալով հարաբերականության տեսությունը, Դալին պատասխանում է բացասական, նշելով, որ ինքը դեռ եւ ժամանակի եւ տարածության փոփոխականության մասին գիտեր ավելի վաղուց եւ որ այդ գաղափարն արտահայտված է իր մյուս նկարներում եւս։ Այդ նկարը ոչինչ առանձնահատուկ եւ միակը չէ այդ հարցով։ Ինչպես նաեւ Դալին ավելացնում է, որ ինքը նկարը նկարելու ժամանակ ավելի շատ մտածել է Հերակլիտի մասին, հին հունական փիլիսոփա, ով վկայում էր, որ ժամանակը չափում է մարդու մտքերին համընթաց։ Դալին նաեւ ավելացնում է, որ իր այս նկարը կրում է հիշողության կայունությունը անվանումը, քանի որ հենց միայն մարդու հիշողությունն է կայուն, որն էլ փոխադարձ կապ է հաստատում ժամանակի և տարածության հետ։
Հաջորդ սիմվոլը դա հոսող գլուխն է երկար թարթիչներով, որն էլ հենց հանդիսանում են նկարչի Դալիի ինքնանկարը քնած ժամանակ, իսկ ամբողջ պատկերը, որ նկարված են նկարում, Դալիի քունն է, նրա երազները։ Նկարիչը համարում էր, որ մարդը քնելով քնի մեջ կտրվում է իրական աշխարհից, ռեալ կյանքից օբյեկտիվ, եւ հենց քունն էլ հանդիսանում է իրական կյանքի մահը եւ ենթագիտակցականի հաղթանակը։ Քանի որ քնած ժամանակ մարդը կտրվում է իրական կյանքից եւ ազատություն են ստանում նրա ենթագիտակցական մտքերը, ենթագիտակցական աշխարհը, այդ իսկ պատճառով էլ Դալիի գլուխը պատկերված է հոսող ազատ ձևով, ինչը նաեւ խորհրդանշում է մարդու անպաշտպանությունը քնի մեջ։ Ամուր կայուն ժամացույցը, որը պատկերված է նկարում թվատախտակով դեպի ցած դրված, խորհրդանշում է օբյեկտիվ ժամանակը։ Նկարում պատկերված մրջյունները խորհրդանշում են հոտելու եւ քայքայվելու երևույթը, եւ քանի որ այս մրջյունները պատկերված են գծային կայուն ժամացույցի վրա, ապա ըստ Դալիի դա էլ նշանակում է, որ կայուն եւ օբյեկտիվ ժամանակը ինքն իրեն քայքայվում է։ Նկարում պատկերված է նաև ճանճ։ Մի հանճարի օրագիրը գրքում Դալին գրում է. «Ճանճերը ներշնչանք են բերում հին հույն փիլիսոփաներին, քանի որ նրանք իրենց կյանքն անց էին կացնում բաց երկնքի եւ արևի տակ, շրջապատված ճանճերով»։ Կրեոսի հրվանդանը։ Այս հրվանդանը գտնվում է միջերկրական ծովի կաթոլիկական ափերից մեկի մոտ, ոչ շատ հեռու Ֆիգերասա քաղաքից, որտեղ էլ ծնվել է Սալվադոր Դալին։ Այս ժայռերը հաճախ է նկարիչը պատկերել իր տարբեր նկարներում։ Այստեղ այս ժայռերի մեջ էլ կենտրոնացած է իմ պարանոիդ կերպարանափոխության տեսության հիմնական սկզբունքը, նշում է նկարիչը, նկատի ունենալով իր տարբեր նկարներում մի անհեթեթ կերպարից մյուսին անցնող երևույթները։ Ծովը առհասարակ Դալիի համար խորհրդանշում է անմահությունը եւ հավերժությունը։ Նկարիչը գտնում էր, որ իդեալական տարածությունը ճանապարհության համար դա հենց ծովն է, որտեղ ժամանակը հոսում է ոչ թե սովորական արագությամբ, այլ ճանապարհորդողի ներքին գիտակցական ռիթմին համապատասխան։ Նկարում պատկերված է նաև ձու։ Դալիի շատ նկարներում է հանդիպում այս համաշխարհային ձվի կերպարը, որը նկարչի համար խորհրդանշում է կյանքը, կյանքի սկիզբը։ Այս գաղափարը նա վերցել է հին հունական միստիկներից, համաձայն այդ միֆոլոգիայի համաշխարհային ձվից էլ ծնվել է երկսեր Ֆանես աստվածությունը, իսկ ահա ձվի երկու կճեպներից, խեցիներից էլ ստեղծվել են երկիրն ու երկինքը։ Եվ վերջում Հայլին, որը գտնվում է նկարի վերին աջ անկյունում, այն խորհրդանշում է անկայունությունը եւ փոփոխականությունը, որը հնազանդաբար եւ հավասարաչափ արտացոլում է թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ աշխարհները։ Հայգելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք միացել բացսենյակին, ասեմ, որ բացսենյակ հաղորդման այս հատվածում խոսելու ենք մեր գործընկերու հետ, նա առանձնացրել է բնականաբար որևէ հետաքրքիր թեմա, եւ համոզված եմ, որ կապ ունի այսօրվա ամբողջ սյուժեի, ամբողջ թեմայի հետ։ Խնդրեմ կանը նախ բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչից ենք խոսում։ Այսօր խոսելու ենք նկարչության մի շատ հետաքրքիր ճյուղի մասին, որը կոչվում է ավազի նկարչություն։ Կարծում եմ շատերս ենք ծանոթ, սակայն իհարկե խնդիր կա, այո, ապակու վրա, սակայն խնդիր կա Հայաստանում ծանոթ մարդկանց քանակի հետ, եւ այս արվեստին ոչ բոլորն են ծանոթ, ցավոք։ Մենք իհարկե ծանոթ ենք, բայց կարող են գտնվել մարդիկ, որ սոցիալ հաճախ հանդիպում են մարդիկ, այսպես ասեմ, վերջին տարիներին ավելի շատ է խոսում աշխարհը։ Իհարկե, եւ կարծես թե մտնում են ծանոթ ավելի զարգացման փուլ է հասել այս ժանրը, եւ ասեմ, որ ռեժիսոր անիմացիոն ռեժիսորն է նրա հեղինակը, կանադացի Caroline Leaf-ը, որը իր դիպլոմային աշխատանքն է ներկայացրել եւ մտածել է, որ ինչ որ հետա քիր բան կարելի է անել եւ իր հերոսներին ներկայացնի ավազի, ինչ որ լույսի եւ ստվերի ավազի միջոցով, եւ դրա համար օգտագործել է ընդհանրը լույս, լույսի վրա մի փոքր օրգանական ապակի եւ իհարկե ավազ։ Բայց մենք կարող ենք տնային պայմաններում ստանալ, ավազի փոխարեն կարելի օգտագործել սպիտակածավար կամ թեկուս սուրճ, աղացած։
Շատ հետաքրքիր է նաև նրա երկրորդ միտումը, ոչ միայն նկարչական միտում ունի, այլ նաև հոգեբանական, նա մանավանդ երեխաների համար, որովհետև մանր մոտորիկան զարգացնում է նաև մատների հետ կապված, իհարկե շոշափելիքներն է զարգացնում, երևակայությունն է իհարկե զարգացնում, և պետք է անպայման նշել, որ փոքր երեխաները խնդիր ունեն, չէ, որ ոյ լավ չստացվեց, ուրեմն ես լավ չեմ նկարում։ Նաև մեծերը իհարկե կարելի է վերագրել նաև մեծերին, կոտրվելու, հա, երթափելու, իսկ սա վերջնական արդյունք չի ակնկալում, կարելի է կարելի է իհարկե ձեռքը, եթե կարծում եմ նյարդային է համակարգը այսպես հանգիստ, շատ բանի, այո, նա ասում է, որ երեխաները ովքեր խնդրի ունեն խոսալուն, նաև խոսալուն ընդհանակությունն է բացում շոշափելիքների հետ, շփում ասում են հողի հետ, ցեխի հետ, իհարկե շատ հարցով ինձ լավ ցեխի հետ խաղան, ամենայն դեպս կարծում եմ, որ փոքրիկներն ավելի առողջարար է, ինչ որտեղ նաև խաղալ հենց այդ ցեխի հետ, քան համակարգը, մենակ կատաղածը տեր խաղալ, այո, մենակ կատաղածը տեր անպայման հագելի հրստատողներ, դա Էդգարի հայաց երեխան է, դեռ ես քան տարիքից, այո, ես քան տարիքից, ես քան, դա այնպես որ կարելի է թեկուս և ծնողներին խորհուրդ տալ, որպեսզի իրենց փոքրիկների համար պատրաստեն, թեկուս ձեռքի աշխատանք լինի, փոքր արկղիկ վերցնեն, տակը լույս ինչ-որ ամրացնեն, լույսի աղբյուր, վրան օրգանական ապակի և միացնել ընդամենը այդ աշխատել։ Հուսամնա սա նաև բիզնեսի աղբյուր կարող է դառնալ, ինչ-որ մեկը կարող ես գտնել հնարը, հետարքի մեթոդները պատրաստել եւ վաճառել եւ շատերը կսկսեն արդեն զբաղվել։ Տեսնում եք, մեծ միանգամից հետաքրքրեց այս թեման եւ շահույթը, սակայն ի սկզբանե այս որոշումը ռեժիսորի եւ նմանատիպ ներկայացնելը նրա անիմացիան ի սկզբանե ոչ մի արդյունքի չհասա, ոչ մի այն շահույթի, իհարկե ոչ մի շահույթ չակնկալեց, որովհետեւ ստացավ, սակայն հետագայում ոչ մի արձագանք չգտավ հասարակության և մասնագետների շրջանակներում, սակայն հետո, երբ որ նա փողոց անիմացիան նկարահանեց, էլի նույն կերպով ավելի հարկե ծավալելով աշխատանքը, այդ ժամանակ միայն կարողացավ իր ուրույն տեղը գտնել հենց նկարչության ժանրերի մեջ, այնպես որ սա նոր ժանր է, նոր փողոցը անվանում այդպես էր կոչվում, այո, փողոցը, ուղղակի այստեղ մի խնդիր կա, մնայուն արժեք չէ, այն պետք է անպայման նկարահանվի, այս դեպքում օգտագործի, այո, անիմացիա եւ օգնության պետք է ասեմ ձեզ սախցիկը, որ այն մնայուն արժեք դառնա, թե չէ այն կարող է արվել եւ գնալ, հետաքրքիր է, այո, հետաքրքիր է, որ մնայուն արժեք չէ, սակայն ցուցահանդեսներ որքան էլ զարմանալի է կազմակերպվել են, իսկ ինչ տեսքով հենց այդ պահին նկարիչը իր հանդիսատեսի հետ, այսպես ասած, կազմակերպել է, նկարել է եւ դա է հենց եղել իր ցուցահանդեսը, ավելի ինտերակտիվ ցուցահանդես է, շատ ավելի, եւ հետաքրքիր է, չէ, ամեն անգամ տարբեր կերպ է ստացվում, տարբեր ձեռքի տարբեր շարժումները, տարբեր ձեռքի, ես անկեղծորեն իմ հիացմունքը պետք է արտահայտեմ, որովհետեւ շատ իսկապես իդեալական նկարներ եմ տեսել այդ առումով, շատ հետաքրքիր, մի փոքրիկ մատի շարժում եւ այնքան հետաքրքիր դիպուկ գծանկարներ, ստա պատկեր է ստացվում, իսկապես հանճարեղ, շատ նամանավանդ այստեղ ոչ ռետին է պահանջվում, որ մաքրես, ոչ մի բան չի պահանջվում, հավատում ենք, որ կգա իսկապես մի օր, որ դա կդառնա այնպիսի ճյուղ արվեստում, որի մասին դեռ շատ սերներ կխոսեն, գուցե հիմա դեռևս զարգացման փուլում է, դա է պատճառը, որ հենց ինտերակտիվ ցուցահանդեսների միջոցով այն հանրությանը ներկայացնում, հարգելի հեռուստատեսողներ, հետաքրքիր առաջարկում եմ ձեզ, առաջարկում ենք լցնել մեկ գավաթ սուրճ, և մենք սպասում ենք սուրճի զարգացման ընթացքին, մնացեք մեզ հետ, տրամաբանական անցումը ուրիշ վայր, այո, շնորհակալություն Գանե ջան, շնորհակալ եմ, սիրելի հեռուստատեսողներ, չեն կարող խոսել կերպարվեստից և անպայման չանդրադառնալ Մինա Սավետիսյանին, ով հայ կերպարվեստի ամենակարկառու ներկայացուցիչներից մեկն է, հիմնականում նրա ստեղծագործական շրջանը 20-րդ դարի երկրորդ կեսն է, ծնվել 1928 թվականի հուլիսի 20-ին,
Կարապետ Ավետիսյանի ընտանիքում համատարար ուշ է սկսել զբաղվել նկարչությամբ, գեղանկարչությամբ, պատանի հասակում տարված է եղել Մարտիրոս Սարյանի արվեստով, առաջին անգամ կենդանի նկարչի հետ ծանոթացել է 18 տարեկանում։ Մինասի գեղարվեստական և էսթետիկական զարգացման գործում մեծ ազդեցություն են ունեցել հայկական մանրանկարչությունը և իտալական վերածննդի նկարչությունը, որի հետ ծանոթացել է Նենինգրադում ուսանելու տարիներին։ Մինաս Ավետիսյանի վրձնին պատկանում էին գեղանկարչության մի շարք ժանրեր, որմ նա նկարչությունից միջև նատյուրմորտ բարեկամներ և գյուղական կոլորիտն էլ նրա բոլոր աշխատություններում կարծես թե կարելի էր գտնել։ Եվ հայկական պատմությունն էլ հատկապես իր ուրույն տեղն ուներ նկարչի վրձիններում, նրա աշխատություններում և շատ ազդեցիկ նկարներ ունի հատկապես 1915 թվականի հայոց մեծ եղեռնից, որի ժամանակ էլ Հայաստանում փորձել էին բնակություն հաստատել վերջինիս ծնողները։ Եվ այդ ժամանակաշրջանին է պատկանում 1965-67 թվականներին ստեղծված ճանապարհ ծնողներից հիշողությունները Դերձորի ճանապարհին, և որը նկարել էր 1964 թվականին։ Նկարիչը Մինասի հատուկ հասուն ստեղծագործական կյանքը տևել է ընդամենը 15 տարի, 1960-ից 1975 թվականները, բայց իհարկե ավելին կարող է լինել, քանի որ նա ավելի մոտ էր նկարչությանը և կարծես թե հենց այն ժամանակաշրջանում է ավարտվում նրա կյանքը, որ ժամանակաշրջանում, որ նա փորձում էր ավելի նոր աշխարհմուտք գործել և նկարչության նոր ճյուղեր բացահայտել։ Եվ մոտ 500 մեծ ու փոքր կտավի հեղինակ է, մոտավորապես նույնքան գծանկար ունի, 20 մեծածավալ որմնանկար, 1 տասնյակից ավելի բալետային ու թատերական ձևավորումների հեղինակ է հանդիսանում նաև Մինաս Ավետիսյանը։ 1975 թվականի փետրվարի 16-ին Մինասը Երևանում ավտովթարի է ենթարկվում, վախճանվում է 1 շաբաթ անց փետրվարի 23-ին։ Եվ հետաքրքիր է, որ նկարիչները մի քիչ կարծես որոշ նկարիչներ, հիմնական նկարիչները ավելի ուշ են գտնում իրենց նեղ մասնագիտական, այսպես ասած, տաղանդը, չէ՞, օրինակ դերասանները հիմնականում փոքրուց արդեն սկսում են, օրինակ երբ որ խոսում էր, որ ուշ տարիքում սկսեց, Վան Գոգը նույնպես 30 տարեկանում նոր սկսել է առաջին նկարը։ Իսկ այժմ կարճատև դադար, տեսնենք թե ինչ տեսահոլովակ կմատուցի մեզ մեր սիրելի ռեժիսորը, դիտենք և վերադառնանք։ Բարեկամներ, մենք ողջունում ենք այս պահին բոլոր նրանց, ովքեր գտնում են Ֆորտունա մարզայինի հետ, ջերմ ողջույններով նաև բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեր ընթացքին, այստեղ բացսենյակն է, և այստեղի ձեզ մաղթում են, որ օրը մայիսի 20-ը ձեզ համար լինի հատուկ և շատ դրական օր և անցնի խաղաղ ու հետաքրքիր։ Եվ շաբաթվա վերջին բացսենյակը այս պահին իր ծրագրի հաջորդ հատվածում է գտնվում, և մենք շարունակում ենք խոսել գեղանկարչությունից, հասել ենք արդեն մեր թեմաներով հայկական գեղանկարչությունն և խոսում ենք նաև Մինաս Ավետիսյանի մասին, հայազգի նշանավոր ականավոր նկարիչը, իհարկե չնայած որ նա ապրել է բավականին քիչ, բայց եւ հասցրել է թողնել զգալի ժառանգություն։ Եվ այսպես մենք հիմա փորձենք կյանքից որոշակի կետեր առանձնացնելով ներկայացնենք նրան, և Մինաս Ավետիսյանի ծնողները, Մինասի հայրը Կարապետը, Մշեցի Դարփին էր, իսկ Մինասի մայրը Սոֆոն Կարծեցի Քահանայի դուստր, և նրանք կարծես ոչ միայն կարծես թե հավանդապար և ավանդույթներով հարուստ ընտանիք են եղել, որն էլ փոխանցվել է հենց նկարչին։ Նկարիչն էլ իր աշխատություններում անպայման ընդգծել է և իր ընտանիքի դիմանկարը, և մասնավորապես իր կտավներում խոսել իր ընտանիքի մասին, որովհետև ինչպես արդեն մենք տեղեկացանք, նրանք գաղթականներ էին։ Յուրաքանչյուր մարդու կյանքում գալիս է մի պա, երբ որ մի ճակատագրական հանդիպում նրան դարձում են նրա ով լինելը հետագայում, և այդպիսի մարդ էր Մինասի համար Հակոբ Արանիկյանը, առաջին անգամ նա պատերազմի տարիներին պատանի հասակում էր, որ հանդիպեց նկարչին, և նա առաջին նկարիչն էր, որ հանդիպեց, և հենց Հակոբ Արանիկյանի հետ հանդիպումը բախտորոշ վճռորոշ դեր խաղաց նրա կյանքում, և նա կամանց սկսեց իր կյանքը կապել նկարչության հետ։ Մինաս Ավետիսյանը շատ սիրում էր նկարներ նվիրել բարեկամների, և շատ դժվարությամբ էր կոնկրետ ցուցամոլությունից, ցուցադրական որևէ տարբերակներից հեռու մնալով անգամ ցուցահանդեսների չէր մասնակցում, սիրում էր ուղղակի լինել որպես հանդիսական, շրջել, ծանոթանալ։ Եթե նա պատրաստում էր իր գլխավոր ցուցահանդեսներից մեկին, և այդտեղ պետք է ներկայացներ 300 աշխատանք, ինչ կատարվեց 1972 թվականի հունվարի 1-ին, հրդեհվեց Մինաս Ավետիսյանի արվեստանոցը և կրակի, բերան ընկան
300 նշանավոր աշխատանքներ, որոնց վրա նա տարիների աշխատանք էր թափել եւ տարիների կրտնաջան աշխատանքի արդյունքներին։ Եվ նախատեսված անհատական ցուցահանդեսը այդպես էլ բնականաբար չկայացավ, որովհետեւ հնարավոր չէր որևէ կտավ բերել յետ։ Կարծում եմ նա հետաքրքիր կլիներ ընտանիքի մասին ինֆորմացիա։ Նա 1964 թվականին ամուսնանում է Գանե Մամաջանյանի հետ, 1966 թվականին ծնվում է նրանց առաջնեկը Արմանը, իսկ 1969 թվականին ծնվում է Նարեկը երկրորդ որդին, ու դեպ Նարեկ Ավետիսյանը նույնպես նկարիչ է։ 1975 թվականին կյանքի անիվը պտտվում է եւ ավտովթարի զոհ է դառնում նշանավոր նկարիչը։ Ղեկին լինում է վարորդ Ժորա Հովսեփյանը եւ ում կողմից էլ կանանում է վթարը եւ փետրվարի 23-ին հիվանդանոցում մահանում է նկարիչը։ Մինչև այժմ էլ նրա կյանքի մահվան պատճառները, վթարի պատճառները մասնավորապես հայտնի չէ եւ պարզված չէ ու մնում է առեղծվածային ամբողջությամբ։ Առեղծվածային գուցե ժամանակին էր, հիմա գուցե այո, կոնկրետ չենք անում դեր, բայց հասկանալի է, որ դա սովետական իշխանությունների ձեռքի գործն էր։ Եթե կգիտեն որ կապ ունի, դե մնում է առեղծվածային։ Այո։ Ինչպես էլի հայ գրական ոլորտում որոշ մարդկանց ավտովթարի ենթարկվել ու ինչպես կարծես թե ժամանակ այո պատմություն կայում է Պարուս Սևակինն եւ վառ օրինակ։ Հիմա խոսելու ենք մեջբերումներ, թե ինչ են ասել մեծերը հենց մեծանուն նկարչի մասին։ Այո, Մինաս, սա ասել է Մարտիրոս Սարյանը։ Մինաս, ես քեզնից մեծ եմ 50 տարով, ափսոս ինձ քիչ ժամանակ եմ մնացել։ Ուր էիր, մի քիչ շուտ գայիր։ Չմորանաս, արվեստը պայքար է սիրում։ Հիմա ես արդեն մնաք չեմ, դու էլ մնաք ես։ Ուրեմն, շաունակիր խիզախել։ Ես հավատում եմ քո այդ լավ ձեռքին։ Այստեղ նույնպես կարծես Մարտիրոսը Սարյանը զգում էր, չէ՞, որ ելի պայքարի մասին է խոսում, այսինքն նույն այդ քիչ առաջ նշված խնդիրները կար, որ պետք է պայքարել, արվեստ պայքարել, սիրում ինչ պայքարի մասին է խոսում, հենց այս անդիմությունների, որ գալիս էին չեշուները։ Եվ չնայած որ 50 տարով մեծ է Մարտիրոս Սարյանը Մինաս Ավետիսյանից, այնուամենայնիվ նա արդեն գիտեր վրցնի խաղը, գիտեր թե ինչպես է նա նկարելու, ինչպես է մատուցելու իր նկարները։ Հիշեցնենք, որ Մարտիրոս Սարյանը կարծես թե հենց առաջին կուրքներ, կուրք չասենք, բայց գուցե հենց օրինակներ առաջին հենց արվեստում, որի ուղությամբ ձգտում էր հենց Ավետիսյանը, Մինաս Ավետիսյանը։ Մինասի խառնվածք ուժեղը վառ լինելով սիմֆոնիկ շնչի արվեստագետ, նա թատրոնն ներխուժեց լայն ու խոր մտքերով։ Նա թատերական նկարչության մեջ փոխադրեց իր հզոր սիմֆոնիզմը, ասել է Արամ Խաչատրյանը։ Իհարկե մենք ինչպես նշեցինք, զգալի աշխատանքներ ունի եւ կայացման մեջ դեր ունի նաեւ թատրոնի ասպարեզում հենց մեծանուն նկարիչ։ Իսկ Հակոբ Հակոբյանը ասել է. իբրև նկարիչ գիտեմ եւ վստահ եմ, որ ամեն մի նկարիչ կանգնելով Մինասի նկարների առջև այնտեղ տեսնում է իր չարացի, իր չկարողացածի իր երազանքների իրագործումը։ Մինասը մեր նկարչության բարձրացող աշտարակն էր, հերուներից տեսանելու հերաստաններ բացող։ Այսպիսի խոսքեր, մտքեր այն ասել մեծանուն նկարչի մասին, մեծանուն մարդիկ։ Հարգելի բարեկամներ, այս պահին դա Թարմ էր եթերում, որից հետո կշարունակենք խոսել գեղանկարչությունից։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք եթերով ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հիմա շտապում են աշխատանքի, հաճելի աշխատանքային օրենք ձեզ մաղթում, այսօր շաբաթվա աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, թեթև հանգիստ խաղաղ աշխատանքային մթնոլորտ բոլորիս։ Եվ խոսելու ենք այս պահին շատ հայտնի մի աշխատության մասին, եւ որ աշխատության մասին է խոսքը գնում, ես խոսքը փոխանցում եմ գործընկերոջ։ Խոսքը գնում է Մոնա Լիզայի կամ Մարգերիտա Ջոկոնդայի մասին, այո, աշխարհի ամենահայտնի նկարներից մեկն է, որի հետ կապված երևի թե ամենաշատ ծաղրանկարները փոխակերպվել է հատկապես ժամանակակից տեխնոլոգիաներով, եւ Մոնա Լիզա Ջոկոնդա, անգլեն Մոնա Լիզա, իտալեն Լա Ջոկոնդա, լարիվանունը տիկին Լիզա Ջոկոնդայի դիմանկար, իտալացի Ritratto di Mona Lisa del Gioconda։ Երբ արվեստի գլուխգործոց է աշխարհի ամենահայտնի գեղանկարչական ստեղծագործություններից մեկը, որի մասին ամենաշատն է գրվել, որ նայելու համար այցելին ամենաշատ այցելուները արվեստի սիրահարները, ենթադրվում է, որ դա Woman Florenciasi Francesco del Giocondai կնոջ Lisa Gherardini դիմանկարն է, որը ստեղծվել է Leonardo da Vinci-ի կողմից 1503 թվականից մինչև 1507 թվականների միջև, առանց 4 տարի։ Այդ ժամանակահատվածում է, գուցե 4 տարի չի աշխատել, բայց հիմնականում այդ ժամանակահատվածում է նրա ստեղծագործության թվին պատկանում։ Մոնա Լիզայի դեմքի առեղծվածային արտահայտությունը գրավել եւ հրապուրել է միլիոնավոր մարդկանց, իսկ նրա յետևի բնապատկերը ել ավելի խորթավոր եւ հրապուրիչ է դարձնում նկարը եւ
ասում են, որ գուցե այն հենց իրական պատկեր չէ, այլ ուղղակի մտածածին է։ Դա Վինչի ստեղծագործության արդյունքն է մտապատկերի։ Այն կարծես թե երևակայության արդյունք է, ոչ թե իրական վայր։ Այն ձեռք է բերել Ֆրանսիայի թագավոր Ֆրանսուա առաջինը, ներկայումս հանդիսանում է Ֆրանսիայի Հանրապետության սեփականությունը, 1797 թվականից պահում է Լուվրի թանգարանում և նաև հետարքիրն այն է, որ ասում են առեկցվածային, ինչու է նաև առեկցվածային համարում, ասում են, եթե ենթադրենք մի դիմապատկերը կեսը ծածկում ես, կարծես մի կոմը լուրջ է, մի կոմը ժպտում է, կամ մի կոմը, եթե վերևից ներքև տղամարդ է կամ կին է, շատ հետաքրքիր է։ Ամենաքննարկվող տարբերակներն էին հենց այդ առեկցվածները։ Մոնալիզայի պատմության մեջ շատ դեպքեր կան այս կտավի հետ կապված, այս նկարի հետ կապված և զգալի շատ քննարկվող թեմաներից մեկն էլ նրա հետ կապված գողությունն էր։ Այնտեղ 1911 թվականի օգոստոսի 21-ին նկարը անհետացավ թանգարանից, որի փնտրտուքի համար փակվեցին երկրի սահմանները։ Թանգարանի ողջ աշխատակազմը աշխատանքից հեռացվեց, անգամ ղեկավարությունը, կասկածի տակ էին բանաստեղծ Գիյոմ Ապոլիները, ինչպես ու նաև կալանավորեցին, ինչպես նաև կասկածվում էր Պաբլո Պիկասոն։ Նկարը գտնվեց միայն 2 տարի անց, այն էլ որտեղ, Իտալիայում, բարեկամներ։ Պարզվեց, որ գողությունն իրականացրել է Լուվրի աշխատողը, հայելիների իտալացի վարպետ Վինչենցո Պերուջան։ Կարծիք կա, որ նրա նպատակն է եղել նկարը պատմական հայրենիք վերադարձնել, համարելով, որ ֆրանսիացիներն իրենցից են գողացել և մոռանալով, որ Դա Վինչին ինքն էր նկարը տարել Ֆրանսիա։ Իհարկե, իտալացիները սովորաբար հայրենասիրություն էին օգտագործում և չէին մեղադրում գողության համար, բայց այնուամենայնիվ նկարիչը, հայելիների նկարիչը դատապարտվեց, իհարկե կար ժամանակահատվածում, բայց իր գողության համար դատապարտվեց։ Նկարը գտնվեց նույնպես այն գողացողի մեղքով, և նա հարցազրույց էր տվել, և որի համաձայն վաճառքի մասին էր խոսք գնում, այսպես արդեն մարդիկ եկան այն հետքի վրա, թե գողությունը գողոնը ում ձեռքում է այդ պահին գտնվել։ Գողության համար Պերուջան փոքր ժամկետով բանտ նստեց, բնականաբար չնայած, որ իտալացիները շարունակում էին իրենց հայրենասիրական գովերքով ասում, փառաբանում, նաև որ նա փորձել է այնուամենայնիվ վերադարձնել, բայց դա ոչինչ չօգնեց, նա նստեց իհարկե բանտ։ Իտալական քաղաքներում ցուցադրվելուց հետո 1914 թվականի հունվարի 4-ին Ջոկոնդայի դիմանկարը վերադարձավ Փարիզ։ Այդ ամբողջ ընթացքում Մոնալիզան պատկերվում էր ամբողջ աշխարհի թերթերի, ամսագրերի վրա և դարեր շարունակ սկսեց այն քննարկվել, տարիներ շարունակ գլխավոր նյութ էր հանդիսանում և գողությունն էլ այսպես պատմական որոշակի ակնարկ դարձավ նաև հենց պատմության մեջ, Իտալիա, Ֆրանսիա խաղում։ Մոնալիզայի ժպիտը համարում է խորհրդավոր ժպիտ և այն գրավել է շատերին, և թեև գուցե մեր ժպիտը մեր կյանքում մեր շրջապատող մարդկանց նկատամ խորթ չկրի, խորթարու չինի, բայց ամեն դեպքում ժպիտը շատ կարևոր է մեր շրջապատում, որովհետև այն ուրախության սկիզբ է դառնում և կարող է դրական իսկ հաղորդել դիմացին։ Այո, և ասում են, թե որ չկա վատ ժպիտ, այս դա նշանակում է, որ մենք այսօր պետք է ասենք ձեր ժպտացեք լայն, հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու, և հիշեք ամենակարևորը, ժպիտը ձեզ շատ է ասում ոչ պակաս, քան Ջոկոնդային։ Այո։ Կանդիպենք եթերում, բարեկամներ, մնացեք լավ և հաճելի աշխատանքային շաբաթ ավարտված է, հաճելի հանգստյան օրերը վաղվանից սկսված, այնուամենայնիվ ձեզ մաղթում ենք միմիայն հաճելին, լինի շաբաթ, կիրակի, թե երկուշաբթի։ Օդում ջրում, թե ցամաքում, ժպտանք և գնանք առաջ։ Գնացինք, հաջողություն ձեզ։